Մի րոպե, այդ տղա, մի ցրի է։ Այս մարդը քեզ կոնկրետ հարց է տալի, ի՞նչ ես ցրում։ Եվրոպական գագաթաժողովի մասին քեզ ո՞վ ասաց։ Պետրոսը հարցն եմ ասում է, ամերիկյան բարձրաստիճան այցելություններ է նախատեսված։ Պետրոսն էլ օդից չի ասում, դու չմտածես Պետրոսը տենց ապուշ-ապուշ դուս է տալի։ Արման Բաբաջանյանը եկել էստեղ, այս մարդուն ասել է, ամբողջ ժողովրդին ասել է, որ փետրվար ամսին կամ արտգործնախարարն է գալու, կամ ԱՄՆ փոխնախագահն է գալու։ Հիմա Պետրոսը հասնում ասում է, գալու են դրանք, դու ի՞նչ ես ցրում արա։ Լասա տենանք, ԱՄՆ-ի փոխնախագահը գալու է, թե չի գալու։ Աչան աս Պետրոս ճիշտ անում որ ցրում է։ Գոխելքն ասա։ Արա Արման Բաբաջանը արդեն որ քեզ ասել է։ Սա ով է որ հələ մի հատ հաստատի կամ մերժի։ Սա ընդամենը էս խեղճ մարդը, խեղճ կրակ Հայաստանի արտաքին գործերի նախարարն է։ Նիկոլի նշանակած մարդ։ Դա պարզ է, չէ՞ դրա վիճակը։ Նիկոլն ինչ է որ Արման Բաբաջանը ամերիկացիների մարդն։